Լսել եք Սամվել Կարապետյանի հինգ տնտեսական քայլերի մասին։ 300 հազար նոր աշխատատեղ, հատկապես մարզերում, 0% հարկ փոքր բիզնեսի համար, 20% էժան դեղորայք բոլորի համար, բերքի երաշխավորված մթերում գյուղերում, 20 հազար մատչելի բնակարան պետական աջակցությամբ։ Ձեր վերաբերմունքը։ Խրախուսելի է։ Ամեն դեպքում պիտի այս իշխանությունները փոխվեն, դա ոչ մի։ Հավատում եք, որ Սամվել Կարապետյանը կիրագործի իր ծրագիրը։ Հիմա մարդը եթե տենց ասում են, տենց պայքարում են, մեկ էլ հավատում եք։ Եթե չի անել, չի անի։ Եկել է ես նույն ժամանակը եկել է վարչապետի թեկնածու, որին տալու խռեք։ Հա, դե եթե իրականացնի, հա։ Նորմալ է։ Վստահում եմ, որ բան կանի։ Կփիչրցնի թոշակառուներին ջրի դեղով կապահովի, ինչ որ ինի կանի։ Չեմ կասկածում։ Չեմ կասկածում, որ կաշխատի։